Պարոն Ախոյան, կարծեք թե ընդդիմությունը նոր քայլ է սկսում իշխանությանը հեռացնելու եւ Արցախի ու Հայաստանի անվտանգությունը պահպանելու ապահովելու համար։ Նախ կխնդրեմ անդրադառնալ նմանատիպ ակցիաների արդյունավետությանը, դուք միշտ մասնակցում եք ցանկացած ակցիայի այս իշխանության դեմ, ու կխնդրեմ նաեւ անդրադառնալ Արցախի անվտանգությանը եւ Նիկոլ Փաշինյանի վերջին հայտարարությանը կապված Արցախի հետ։ Ես գիտեք, սա չեմ կարծում ակցիա է, սա մի մեծ գործընթացի սկիզբ է, որին որ երկար ենք սպասել ազգովի, որպեսզի մենք կարողանանք տեր կանգնենք եւ Արցախին եւ Հայաստանին։ Շատ պատահական կոչը լսեցի եւ այստեղ եմ, եւ ոչ միայն ես, կգան նաեւ այն մարդիկ, ովքեր որ մեզ անընդհատ գրում են կամ կապի մեջ են, թե ինչ ենք անելու։ Գիտեք, սա այստեղից ենք ու մել տեղ չկա։ Համար ես սա ակցիա չեմ համարում, սա վերջն եմ համարում։ Եվ պետք է զինվել համբերությամբ, այստեղ գալացողը պիտի չգա հյուրի պես կամ ասի, դե ես եկա, այ ինչ եք անում, մի հատ արեք տեսնեմ, թե չէ գնացի, կարա չգա, այստեղ պիտի գանեն մարդիկ, ովքեր որ համբերությամբ զինված, օրերով, միգուցե շաբաթներով պիտի, ուրեմն, ժողովուրդնել կրկնապատկվելով, եռապատկվելով, բազմապատկվելով, նոր կգնա տրավանական ավարտին։ Ինչ վերաբերում է Արցախի խնդրին, ես ուղղակի ապշած եմ մեր ուժային կառույցները, թե ես ինչ բերի տակ են մտնում, որովհետև եթե Նիկոլին հիմա չձերբակալեն այդ հայտարարությունների համար, որը արվեց, որ մարդը բացահայտ ասեց, որ Շուշին պիտի հանձնվեր, այսինքն ես եղել եմ ռազմաճակատում առաջօրվանից մինչև վերջի օրը, դեռ մի բան ավել, այսինքն մենք իզուր էինք այնտեղ, Շուշիում վերջի իր կյանքը զոհաբերած տղան կարար չզոհաբերեր։ Գիտեք, աբսուրդ է սա, սա հանցագործության մասին հայտարարություն է, որին անմիջապես պիտի արձագանքեին ուժային կառույցները, բայց չարեցին ոչինչ, վաղ իրանք են պատասխան տալու, այն մարդիկ, ովքեր որ ուրեմն պարտավոր էին այդ գործողությունները կատարելու և չկատարեցին, ուրեմն իրենք պատասխան են տալու։ Ինչ վերաբերում է Արցախի, բոլորս գիտենք, որ ծայր աստիճան անդունդի եզրին կանգնած է արցախյանի, ուրեմն, հարցը, և մենք եթե այսօր ազգային զարթունք չձևավորենք և մի նոր մարդիկ իշխանություն չձևավորի, թեկու ժամանակավոր, որը որ կկարողանա այդ պրոցեսը, ուրեմն, կամ դադարացնել, կամ ժամանակ շահել, մինչև հասկանանք ինչ է կատարվում, ուրեմն մենք կորցնելու ենք ամեն ինչ, մենք շատ քիչ ժամանակ ունենք, շատ քիչ, ասենք մեր ժամանակը րոպեները, վայրկյանները հաշված են, այնպես որ ես մեր բոլոր, ուրեմն, այն քաղաքացիները, հայրենակիցները, ովքեր իսկապես մտահոգված են և իրանց գործը այսօր մարդիկ կյանքն են տվել, բայց պիտի գան և դիմանան ես մի քանի օրը, մինչև կարողանանք ես հարցը լուծել։ Պարոն Ախոյան, այս իշխանությունը քաղաքացիներին քաղցր կոնֆետ է տալիս, խաղաղության օրակարգ կոչվածը, նշելով, որ եթե այդ օրակարգով չենք գնում և Արցախի կարգավիճակի հարցով նշաձողը չենք իջեցնում, ապա միջազգային հանրությունը մեր կողքին չի կանգնում, նոր պատերազմ կարող է սկսվել, որի ընթացքում մենք կունենանք նոր զոհեր, հատկապես այն դեպքում, երբ որ մենք կարող ենք զոհեր չունենալ ու գնով էլ ունենալ այսօրվա իրավիճակը։ Այսինքն, կարծեք թե իրենք հակադրում են խաղաղությունը պատերազմին և ստացվում է, որ Արցախը պահել ցանկացողները պատերազմ են ուզում, ինչպես քաղաքացի ներին հասկացնել, որ այդպես չէ, թե իրոք այդպես է։ Գիտեք, այդպես չի իհարկե։ Մենք, ուրեմն, ես մի անգամից ասեմ, որ դա լկտի շանտաժ է մեր ժողովրդին, ուղղակի շանտաժ, այսինքն իր դավաճանական գործունեությունները, ուրեմն, արդարացնելու համար անցել է շանտաժի։ Հլա մի հատ եկեք մի քիչ էքսկուրս անենք և տեսնենք, թե Նիկոլը ինչ քայլերով եկավ իշխանությամբ և ինչ բերեց ազգի գլխին։ Նա եկավ իշխանության, ես ինչ եմ միշտ ասում, պլանավորված դավաճանություն, պլանավորված պատերազմ և պլանավորված պարտություն, որը ապացուցեց ինքը մի քանի օր առաջ, ասեց պատերազմը պիտի ավարտվեր Շուշիում, բա մենք ինչի ենք Մարտակերտում զոհվում, Հադրութում զոհվում, դե բերեիր մի անգամից մտցնեիր Շուշի, ասեիր պատերազմը պրծավ, այդ տղաներն էլ մենք էլ չենք կոտորվի, չենք զոհվի։ Հիմա մի հատ փոքրիկ էքսկուրս անենք, տեսեք ինչ արեց նա, որ եկավ իշխանության, առաջի քայլը որն էր, եկեք հիշենք, հերոսի ինստիտուտը ոտնահարել, ազգային արժեքները ոտնահարել, ժողովրդին, հասկանում եք, թուլացնել, այսինքն
3 անարի կամրոց, որ ոչ մի պետություն, ոչ մի ազգ չէր կարող գրավել դա, ուրեմն այդ անարի կամրոցներն էին ընտանիք, եկեղեցի եւ ավանդական արժեքներ։ Ուրեմն 3-ին էլ մեծ հարված հասցրին։ Սիրուն պլանավորված, որտեղ այդ նախագիծը գցել էին, կարծում եմ, շատ լուրջ ինստիտուտները, համենայն դեպս ամերիկյան շարք կազմակերպությունը, գիտեմ, որ մասնակցել է դրան։ Մանվելի գեներալի հետ ոնց վարվեցին, տուշոնկա բան էսքու, այսինքն փչացրեցին բանակը, հասկանում եք, հերոսի ինստիտուտը ոտի տակ գցեցին։ Եվ դրան հաջորդեց արդեն ինչ-որ Ստամբուլյան կոնվենցիաներ, հետո կամաց-կամաց այդ դեղամիջոցը, իսկ դրանից առաջ այնպիսի դեղահաբեր էր տրված է ժողովրդին, այդ թույներ ներարկված, որ ժողովուրդը սկսեց հավատալ այս խեղկատակին, եւ հավատալով ոնց որ ասած մենք մեր տունը քանդեցինք, եւ տեսեք հիմա էլ ինքը, դե բնականաբար ես չեմ տեսել նման, ասենք, ունակությունների տերմարդ, երկրորդը չեմ տեսել, որ կարողանա բաց աչքերով նայի ժողովրդին եւ սուտ խոսի, քանի որ այդ իր վարպետությունն է եւ այդ մեծ մասնագետա դրան մանիպուլացիաների ստախոսյան։ Հա, հիմա բնականաբար հիմա կասի, գիտեք, այս այլ պետք անենք, որ չկոտորվենք, այն այլ պիտի անենք, որ չկոտորվենք։ Ես հարց եմ տալիս, կա որևիցե մի անինքնասեր իշխանություն, որը կարա նման շանտաժներով ժողովրդին մատուցի են ինչ որ իրան պետք է, ինչ որ ինքը պայմանավորվել է աղբոր հետ, այս կուտը ժողովուրդը չպիտի ուտի, եւ ժողովուրդը պիտի գա, կանգնի, տեր կանգնի, մենք հաղթանակներ տարած ժողովուրդ ենք, մենք զոհի կարգավիճակով 100 տարի աշխարհին մուրացել ենք, որ ճանաչեք ցեղասպանությունը, ես ամաչում եմ դրանից, գիտեք, կարայինք, այ հիմա հասկանում եմ, որ կարող ենք այն ժամանակ էլ չցեղասպանվենք, հենց սենց է եղել ժողովուրդ, հիմա էլ ենք ցեղասպանվելու, նոր պատերազմով վախացնել բան, հլա տեսեք արյուս տղերքը, այնտեղ մենք միասին ճանապարհ ենք անցել, Սև Հովազի, մեր Ռուստամ Գասպարյանի ջոկատը այնտեղ, ասենք տղաները հատ-հատ իրենց հետ եղել ենք խրամատում, մենք հատ-հատ եղել ենք այնտեղ կռվի մեջ, Պավլիկն է, ասենք, լեգենդար տղա է, Լիվան, ինչ է, ես և մնացած է, այդքան մասնակիցներ կան, բաներ կան, հերթով չհիշեցնեմ, հիմա ինչ եմ խնդրում բոլորից օգտվելով առիթով, գալ ֆիզիկապես կանգնել այստեղ, ներկա լինել և տեր կանգնել այս հայրենիքին, այլապես սա հատ-հատ բոլորը սեց են բանի պես, հա, ձմերուկի պես սեց կտրտելու է և մատուցի իր եղբորը Ալիևին, հա, ես ա լինելու, ուրիշ բան չսպասը ճորդ, եթե տեր չկանգնենք, էլ եմ կրկնում, սա Հայաստանի լինել չլինելու, հայ ազգի լինել չլինելու հարցը, ոչ ոք չմտածի, այն մի քանի փնտի բիզնեսմենները, որ հեսա ճանապարհը բացենք, հեսա առևտուր կանենք, փող կաշխատենք, տաշի տուշի, գիտեք, գետին մտածները այդ ազգի դավաճաններին չպիտի լսել, ոչ մի լավ բան չի լինելու, թուրքը գալու է, այս տնտեսությունը, այս մի քանի այդ փնտի օլիգարխներ, որ կան, իրանց եղածը ասի փաթաթեք թղթի մեջ, որտեղ սրանց ունեցածը նրանց ունեցվածքի դիմաց զրո է, զրո բան, մի քանի կիլոգրամ շաքարավազան տամինը, այսքան բան կարող ասել, հա։